예수님 감이 안 가? Դանիելի երաժիշտներցնը Դյան 70-ամյակի համերգը հաշվետվություն է համարում։ Խոսում է Արացի ունեցած ձեռքբերումների եւ այն փորձությունների մասին, որ հաղթահարել է շարական հնագույն երաժշտության անսամբլը խորհրդային տարիներին։ Երջանկահիշատակ Վազգեն Արաչին ամենայն հայոց կաթողիկոսը հայ հոգեվոր երաժշտությունը տարածելու համար իր օրհնությունն է տվել անսամբլին եւ ամեն կերպ աջակցել նրա գործունեությանը։ Դանիել երաժիշտն առաջինն էր, որ այդ տարիներին բլոկֆլեյտա նվագեց։ Վեհապար Հայրապետը ոգևորվելով այդ հանգամանքից շարականին բլոկֆլեյտայի քարյակ է նվիրում։ Չնայած խորհրդային կարգերի ճնշումներին, անսամբլը կարողանում է այդ տարիներին մասնակցել միջազգային փառատոների, մրցույթների եւ լուրջ հաջողություններ ունենալ։ Դանիել երաժշտի գործունեությունը իհարկե չի սահմանափակվում միայն շարական անսամբլով։ Զբաղվում է նաև մանկավարժությամբ, Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պրոֆեսոր է, ունի ավելի քան 400 երաժշտագիտական հոդված, տասնյակ մշակումներ ու ստեղծագործություններ։ Իրեն երջանիկ է համարում, որ կարողանում է ծառայել հայ երաժշտության քարոշցությանը։ Թեպետ կատարում ենք տարբեր դարեր երաժշտություն, բայց ամեն մի երաժշտության մեջ զգացում է հայկական գենը, հայկական արքետիպը, Արարատը, արարատյան մարդու սրտի զարկերը, մեր շարականները, տաղերը տրված են մեզ, որպեսզի մենք պատկերացում կազմենք դրախտի մասին։ Երեկոյին հայ հոգևոր եւ ժողովրդական ստեղծագործությունների կատարումներով հանդես եկավ Գեղարդ Երգչախումբը։ Իդեպ այս գործերը բազմաձայնել է հենց Դանիել երաժիշտը։ Երգչախմբի հիմնադիր Անահիտ Պապայանը պատմում է, որ դեռ մանկուց ծանոթ է շարականի գործունեությանը եւ հպարտ է, որ բախտը վիճակվել Դանիել երաժիշտի հետ հանդես գալ բեմում եւ աշխատակցել հայ հոգևոր երաժշտության կենտրոնում։ Բոլորը գիտեն նրան որպես մեծ նվիրյալի, որպես մեծ գիտելիքների տեր մի մարդու, ով այսքան տարի իր գործով ապացուցել է, որ ինքը ամենա այսպես նվիրյալ մշակներից է հայ մշակույթի ասպարեզում, և իրեն շատ ենք սիրում և գնահատում իր հումորը նաև, որ միշտ այդպես իր հետ շփվելիս մի քիչ էլ լարվում ենք, որ հասկանանք հումորի հետ մեկտեղ ինչ միտքեր, որ պետք էր որսալ։ Երեկոյի ընթացքում առաջին անգամ հնչեցին Դանիել երաժշտին ձոնված Էդվարդ Միրզոյանի «Տարվա եղանակներ» երգաշարը։ Մենակատարները սոպրանո Դիաննա Հարությունյանն ու դաշնակահար Մարգարիտ Սարգսյանն էին։ Երգի բառերի հեղինակը չինացի միջնադարյան պոետ է։ Սա Էդվարդ Միրզոյանի վերջին ստեղծագործություններից է։ Երբ Էդվարդ Միրզոյանը ողջ էր, ինքը ուզում էր, որ ես կատարեի այդ շարքը, բայց չէր հաջողվում, և ես շատ ուրախ եմ, որ այս օրը, այս համերգին վերջապես դա հաջողվեց։ Երեկոյին երաժշտ արվեստում ունեցած ավանդի համար Դանիել երաժիշտը պարգևատրվեց Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Ձայնագիր։